Առաջարկությունների մի մասը տեխնիկական է, մենք պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքը, որը հիշատակվում է հեռուստացության ռադիոյի մասին օրենքով, վերաշարադրել ենք պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցող անձանց վարձատրության մասին օրենքի մի պարզ պատճառով, որտեղ այսօր ազգային ժողովում ներկայացված է նաեւ մեկ այլ փաթեթ՝ քաղաքացիական ծառայության մասին օրենքի եւ հարակից օրենքների փաթեթ, մենք անվանումները համապատասխանեցրել ենք։ Երկրորդ, պարոն Սաղաթելյանի առաջարկներ, երբ որ խորհրդի անդամի թափուր տեղի հարցեր բարձրացվում, չկար թե ինչ ժամկետում են այդ թափուր տեղի մասին տեղեկացնում։ Մենք նախատեսել ենք, որ թափուր տեղի հետ կապված այդ տեղեկացումը լինում է երրորդյա ժամկետում։ Մյուս առաջարկը պարոն Սաղաթելյանի, նախագծում օգտագործվող մամուլ եզրույթը հստակեցնելն էր եւ համապատասխանեցնելն է գործող օրենսդրությանը։ Մենք կատարել ենք դա եւ մամուլ բառը փոխել ենք զանգվածային լրատվության միջոցներ բառով։ Հաջորդը, պարոն Սաղաթելյանը շատ ճիշտ էր նկատել, խոսքը վերաբերում էր հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի նորմատիվ ակտերի հրապարակմանը։ Այդ դրույթում նախատեսված էր սահմանափակում, որ այդ նորմատիվ ակտերը չեն հրապարակվի, եթե դրանք պարունակում են օրենքով պահպանված գաղտնիք, մինչդեռ նորմատիվ իրավական ակտերը միշտ պետք է հրապարակվեն, եւ դա բխում է նաեւ սահմանադրությունից, դրա համար պարոն Սաղաթելյանի առաջարկով մենք այդ սահմանափակումը հանեցինք տեքստից։ Մյուսը, պարոն Սաղաթելյանի առաջարկներ, անձնական հանձնաժողովի անդամի կողմից այս կամ այն հարցի քննարկման ժամանակ անձնական շահագրգռվածություն բառը փոխելն են, եւ մենք փոխել ենք, ձևակերպել ենք շահերի բախում բառով։ Հաջորդ առաջարկը պարոն Սաղաթելյանի դա այն էր, որ եթե կա շահերի բախում, ապա հանձնաժողովի անդամը, բախում ունեցող հանձնաժողովի անդամը ոչ թե պետք է առհասարակ լքի նիստը եւ չմասնակցի քննարկմանը, այլ մենք սահմանափակում դրեցինք, որ դիրքորոշում չի կարող հայտնել եւ չի կարող հարցի վերաբերյալ քվեարկել։ Հաջորդը, պարոն Սաղաթելյանն էր առաջարկում, որ հանձնաժողովը հստակ ընդհացակարգ սահմանի մշտադիտարկումն իրականացնելու հետ կապված, մենք այդ դրույթը, այդ լիազորող նորմը եւս նախատեսել ենք նախագծով։ Ինչպես նաև հաստատեցրել ենք դատանի վճռով, դատական ակտով նման ձևակերպումները տարաբնույթ, որ օգտագործում են նախագծում, միասնականացրել ենք եւ օգտագործել ենք դատանի օրինական ուժի մեջ մտած վճռով հասկացությունը։ Թերևս փոփոխությունները հասկանն էին, շնորհակալություն։ Պարոն Մանսյան, շնորհակալություն։ Առաջարկ է ներկայացրել պարոն Արման Սաղաթելյանը։ Պարոն Սաղաթելյան, դուք չէ, դուք եթե ուզում եք հնչես, միևնույն ժամանակ դուք հարակից զեկուցող եք, շատ լավ, այն ժամանակ դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը, որովհետև որպես հարակից զեկուցող ինքը միանգամից կհնչեցնի իրեն հարցը նույնպես եւ պատասխանը ստացած։ Պարոն Սաղաթելյան, խնդրեմ, որպես հարակից զեկուցող։ Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, արվել է 22 առաջարկ, որոնցից 11-ը գործադիրի մեր գործընկերները ընդունել են, ինչի մասին խոսեց հիմնական զեկուցողը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ընդունված առաջարկները ամբողջությամբ վերաբերել են օրենքի նոր կարգավորումներին, որոնք որ բխում են նոր սահմանադրությունից, իսկ նրանք, որոնք որ քննարկման առարկա են, սակայն փոփոխությունների մեջ տեղ չգտան, վերաբերում էին, այսպես ասած, ժառանգված հին օրենքից եկած կարգավորման դրույթներին, հանձնաժողովում հարցը քննարկել ենք, նույնպես կարծում ենք, որ այս փուլում դրված խնդիրը այն է համապատասխանեցնել օրենքը նոր սահմանադրությանը, ամբողջությամբ կատարված է, և հարցերը, որոնք որ այն ու ամենայնիվ մնացել են դեռ, մենք կքննարկենք մեր գործընկերների հետ մայր օրենքը խորհրդարան գալու ժամանակ։ Այսինքն մենք կոչ ենք անում քննարկել կողմ այս նախագծին, քանի որ գրեթե բոլոր հարցերը, խնդրահարույց, որոնք որ եղել են նոր կարգավորումների հետ, սպառված են, իսկ այս ձևակերպումներն ու այս պատկերը լովին համապատասխանում է ներկայիս գործող սահմանադրությանը։ Շնորհակալություն համագործակցության համար, կոչ ենք անում կողմ քվեարկել նախագծին։ Շնորհակալություն, պարոն Սաղաթելյան։